Երգիչ Վաչե Ամարյանը հայտնվել է հիվանդանոցում։ Նրան վիրահատել են, այս մասին տեղեկանում են Վաչե Ամարյանի ինստագրամ էջից։ Երգիչը տեսանյութ հրապարակել և նրանից գրել։ Չէի ասում որտեղ եմ, բայց դրամատրությունս անզգայացումից հետո շատ լավ է։ Հեռացրել են այն, ինչ խանգարում էր ինձ 5 տարի։ Հոգ տարեք ձեր մասին, քանի դեռ երիտասարդ եք։ Շուտով զբաղվելու եմ սպորտով և դադարելու եմ ծխել, գրել էր Վաչեն։